ջուրն է։ Ինչ ա, այսօր զբաղվում են ամբողջ օրը։ Արտուր։ Nein. Ես անգամ այս մեր զալի դիվանի համար սենց բարձերուսներ եմ պատվիրել, ու մենք փոխեցինք, լվացի, отпаривала։ Ու սենց սիրուն խոսում ա մեր զալի դիվանի հետ։ Էս էլ одеяльчик-ը как раз ձմռան համար, աշնան համար, հիմա սեզոնն ա, որ ծածկվենք, կինո նայենք։ Вот мы семьей։ Իրանք իրար հետ ջրիկ անում էին, դրա համար են գետնի։ Նայում ենք մեր նոր վլոգը, Հենրի պատրաստվելու մաս 1-ը, արդեն YouTube-ում ա, իսկ հիմա այս մասի 3-ն եմ նկարում։ Ու ձեռքի հետ էլ հեսա նախաճաշելու ենք։ Վերջ մենք համ նախաճաշում ենք։ Вот։ Համը մեր վլոգն ենք նայում։ Ջրիկ անում ա, ջրիկի մեկը։ Հատիկ անում։ Դիանա, ուտեմ վիզիկդ։ Այսօր կիրակի ա ու վերջին օրն ա, որ Ռաֆը արձակուրդ ա, վերջին family օրն ա։ Մենք սենց որոշեցինք տանը ընտանեկան անցկացնենք, վայելում ենք իրար։ Դուրսն էլ սենց կիսավատ եղանակ ա, քամոտ շատ ու ցուրտ։ Առավոտվան ճամփա էր նոր բացվել ա։ А я тут ужин готовлю. Вот такой у нас вид. Որովհետև մենք հանել ենք, սորտավորում ենք մեր բառը։ Ռաֆը այսօր բակով ա զբաղվում, ծաղիկներն ա կտրում, խոտերը ավելորդ, որ լավ աճեն։ Привет! Papa. Papa. Նայ ուր ա բարձրացել։ Դեռ ցույց տալիս։ Ապրի Արամը։ Ապրի իմ տղեն։ Ուխտի։ Դուրս չընկնես։ Դե բռնվի, փայտիկից բռնվի, այ տենց։ Քամի ա։ Քամի ա։ Դիդի, դիդին ա։ Դիդի, հա։ Դիդի։ Մենք գնացինք պրոգուլկի, տան առևտուր արեցինք, հեն են մեր տան առևտուրները։ Իսկ հիմա Wildberries-ից պատվեր ենք ստացել, ի դեպ արդեն կուրիերով բերում են։ Էս Արամի սենյակի մանկական սեղանիկն ա, Արամն է հենց ռասպակովկա անում։ Եվ մնացած բաները հեսա ցույց տամ։ Էս վերջապես Արամի Philips Avent-ի մեջ կաթի շշի սոսկիկն են զապաս եկել։ Էս էլ многоразовый трусик պամպերսներ եմ Արամի համար պատվիրել, սկսենք պամպերս կտրել։ Սեղանն ենք հիմա բացում։ Հեսա տոտիկները։ Արամ, քո սեղանն ա սենյակի, գիտես, կյանք։ Ախ։ Քախծիրս։ Այս կառոբկի մեջ 100 հատ սենց բախիլներ են, այս սրանք դրել ենք նրա համար, որ ստեղ լինի։ Իհարկե տապեշկեք ունենք, բայց եթե հյուրերը չուզենան կոշիկներ անեն, բախիլներ տանք, կոշիկների վրայից հագնեն։ Էսի իմ համար կոստյում ա, կերակրման համար։ Էս էլ Արամի այդ տրուսիկներն են многоразовый։ Անուշ կտոր ա, մենչն էլ պրոկլադկայով ա։ Բարեբախտաբար ես փոխնորդ պրոկլադկեք ունեմ արդեն։ Էս Ռաֆն ու Արամը սեղանն են դնում։ Մեկը չէի ձգել, ինքը ձգեց, մեկը բերեց, ինքը ձգի։ Հա, տեսա որ ձգած չի։ Օգնականն ա քո։ Ու պատմում ա քեզ ինչ անում։ Էս իրանք էլ վերջին բաներն են, որ եկել են։ Երկու հատ սենց կարզինկա ա, էսի Հենրիի շորերի լվացքի համար, էս մեծն ա Արամի, որ կոկիկ երկուսի լվացքի շորերն էլ դրած լինեն իրանց անկյուններում։ Кто решил разбить? Ջարդվել է այս ամենից։ Այս դարակացի Այնքան ա ոգևորվել իր նոր սեղանի վրա։ Գնանք հաց ուտենք, դու սոված ես արդեն։ Ջանա։ Բայց աթոռը պետք է սրան։ Արա մի սենյակի մաքրության աստղերը։ Ի դեպ, այս բարձ երեսն էլ ցույց չտվեցի, այստեղ էլ քանի որ դե կոսմոսի թեմայով ենք որոշ իր սենյակ անենք, սենց կոսմոսի թեմայով բարձ երեսներ եմ պատվիրել։ Էն գորգը դուք արդեն տեսաք, շատ փափուկ անուշ գորգ է։ Ի դեպ, Արամին շատ հետաքրքրեց կոսմոսի թեման, ինքը էս գիրքը բերել է ու անընդհատ էս մոլորակները փորձում է այս նկարների վրա գցնի։ Ռաֆը բացատրեց, թե սեղանը ոնց է պետք օգտագործել։ Սպասի, չէ, զուր։ Ես էլ պատկերացրեցի մի քանի տարուց ընտանիքով սենց նստում ենք, մոնոպոլի ենք խաղում մեր տղերքի հետ։ Նայ, մենք այս մոլորակի վրա, արևի երրորդ մոլորակն է, ու մեզ մոտիկ արևի դրա համար լույս է տալիս արևը։ Լույս է տալիս, նայ ինչ ուժեղ լույս է տալիս, ես Որոշեց պանիրն ու հացը սենց փրτիկ-փրτիկ անի ու ուտի։ Արամ, բարև։ Լավ էր, որ քնեցիր, զարթնեցիր ու մաման տունն է։ Հա՞։ Եկա տուն, իմ տղուս հետ մի քիչ զբաղվեցի, խաղացինք։ Հենց եկա ինքը զարթնեց։ Կերակրեցի, ասել եմ մյուս տղու կատագենա։ Այս Արմինեի կողմից նվիրել է մեզ newborn size-ի նորածնի շորեր, ու ես հենց իրանց էլ տանելու եմ ծննդատուն ու առաջին օրին հագցնեմ։ Այս սենց երկու հատ սենց ամբողիկ եմ առել, մեկը լվացքի շորերի համար, մեկը Հենրի համար, այստեղ Հենրին է գրել եմ, իրա շորերն են։ Արամինն է իրա սենյակում է։ Այս մեծ զամբյուղն էլ Արամի համար է։ Այստեղ է գրել եմ for Aram։ Այստեղ իրա լվացքի շորն է, այստեղ է մաքուրներն են պետք է տեղավորեմ։ Սեղանիկն էլ հեղուկով լրիվ սրբեցի։ Լվացքի մեքենան եմ հեղուկով մաքրել ու 10 անգամ պարզաջրել ու արդեն սկսում եմ բացեմ այս կրավատի տակի դարակը ու հանեմ չմադանները, որտեղ նորածնի ու փոքրիկների շորեր են ու Հենրիները։ Մինչև 3 ամսական հանեմ ու գցեմ լվալու արդուկին։ Եկավ աշխատանքից Արամ ուրախացավ։ Դժվար էր արձակուրդից հետո իրա համար, ամեն օր քեզ տեսնում էր, իսկ հիմա գործի ես։ Արի, արի մի հատ պաչեմ քեզ։ Մեր կրավատի տակի դարակն է, պահոցն է, կերակրման բարձ, պիլինայլն եւ այլն բոլոր կթիչ-մթիչ այդ ինձ պարագաներն են։ Այստեղ ունիսեքս շորերն են երեխեքի, այստեղ միայն աղջիկներին է, հա, մենք այսքան աղջկա շորերն են։ Այստեղ էլ միայն տղաների շորերը։ Այնտեղ էլ տակ կուրտկա, սապոգ եւ այլն։ Շոր կա ստեղ։ Արամը այնտեղ ակտիվացավ գնում։ Ինձ մոտ սենց հաճելի բիսպարյատը կա։ Սորտավորել եմ մուգ լվացք, սպիտակ լվացք, գունավոր լվացք։ Իսկ ստեղ հետո ավելի կոշտ բաները։ Ստեղ իմ պարագաները, իսկ ստեղ նոր, որոնք պետք է նոր բացեմ։ Ամեն ինչ թափրտված, հարթուկի պարագաներով, ու ես պառկեցի հանգստանամ, որտեղ մեջքս պուկվեց, այնտեղ էլ լվացքն է։ Այսօր մեր մոտ break օր է, հանգստի օր է, մամուլի մոտ։ Ես ու Արամս հանգստանում ենք։ Եկել ենք Կոմիտաս եւ ուտենք ու գնանք մամայի տուն։ Մաման իմ համար իմ խածր համով թթուներ ա դրել ու լեչոներ ա փակել։ Գնանք էլ նկարեմ։ Կուշեմ։ Բարի խորժակ։ Իմ տղեն քնել էր մեքենայի մեջ, հիմա էլի զարթնեց։ Դուրս եկանք, զարթնեց։ Պատկերս։ Ձի, ձի։ Տատա, նա ինձ անում արում, նա ինքը լե։ Մորքուրն ա եկել Պորտուգալիայից։ Բժժեց։ Հա, խաղա։ Բարև բոլորին։ Մեր խառը շաբաթը շարունակվում է։ Ես այս մի շաբաթը բան չեմ նկարել, բայց սենց լվացք, հարթուկ, պատրաստություններ եւ այլն դրա մեջ էի։ Հեսա, այս ամբողջությամբ հարթուկած է։ պար արած ա, чтоб вы поняли, սաղ շոր ա։ Ու արդեն ծննդատան պայուսակներն եմ դնում, որովհետև հեսա 2-3 օրից 35 շաբաթականն ա սա լինում, արդեն ժամանակն ա։ Ինձ թվում ա հետաքրքիր չի լինի հատ-հատ ցույց տամ ինչ եմ դնելու, բայց այս ծննդատուն գնալու պայուսակն ա փոքր, իմ ու Ռաֆի համար, իսկ էս մեծն ա արդեն պալատ գնալու համար։ Ու սենց այն պակետիկներով կոկիկ դասավորել եմ, որ վրեն էլ անունները գրել եմ, որ հասկանանք որը ումն ա ու ինչ ա։ Օրինակ, էսի Հենրիի շորերն են արդեն հետո հագնելու, էս իմ շորերն են էս երկուսը։ Էս Հենրիի պիլյոնկեքն են։ Էս Հենրիի սենց առաջին շորերն են լինելու, որ հենց ծնվի, սրանք իրան հագցնեն։ Ախ, ուտեմ իսկ ես։ Էս էլ դուրս գրման։ Ծննդատան պայուսակները համարյա պատրաստ են։ Մի քանի բան ա մնում ավելացնել, էդ էլ ժամանակի հարց ա, օրինակ, նաուշնիկ, iPad։ Հիմա էլ անցել եմ էս պիլինալնե կամոդը տեղավորելուն։ Հեսա որ վերջացնեմ, ցույց կտամ։ Ու քանի որ Արամը կողքի սենյակում քնած է, էս իմ թիթիս նաուշնիկներ հագած երգ լսելով գործ եմ անում։ Ու ձեռքի հետ ռիլեր էի նկարում։ Այստեղ սենց պատրաստվում եմ, իմ մոտ խաղեր կա։ Իմ մեր սիրելի օգնականը ինձ սենց հավեսով ուրախացրեց գույներով։ Գործ անեմ, համ ուտեմ։ Ժամը 8:30 ա, երեկոյան։ Ես շատ վաղուց այս ժամին դուրս չէի եկել տնից, որտեղ Արամը սովորաբար այս ժամին պատրաստվում ա պարկի։ Բայց մենք այսօր տղայիս հետ որոշեցինք դուրս գանք երկուսով։ Արամն էլ հաստատ քնելու է, որովհետև ինքը այսօր ընդամենը մի ժամ ա քնել ցերեկը, ու դա շատ վաղուց էր։ Ու չվով վդրուգ որոշեցինք դուրս գանք։ Մաշոկը ասեց ուրբաթ երեկո է, արի իրար հետ միտեղ նստենք, ես էլ ինչքան էի կարոտել Մաշի հետ միտեղ դուրս գալուն, որ չկարողացա մերժեմ։ Ու մենք տղայիս հետ դուրս եկանք։ Ռաֆն էլ մենակ չի լինելու, որտեղ մեր ախպեր Դավիթը գնալու է մոտը, իրար հետ կոնտր խաղան։ Ու ես էլ շուտ գնամ, որ ես էլ խաղամ կոնտր։ Вышли прогуляться немножечко. И вот так мы сегодня выглядим. Вот так вот круто оделись. Իրար գույների մեջ ես ու տղաս։ Էս էլ Մաշոկս։ Մենք տեսնվեցինք, եկանք էս նոր բացված տեղը։ Բրանչ։ Եղավ, будет как ты хочешь. Сама напросилась. Մենյուից ընտրում ենք ինչ ենք ուզում, Արամ քունը տանում, անկապ բաներ անում։ Մաշը ստեղից որ նոր բան ա փորձարկում, շատ խնդալու ա։ Արամն էլ ծիծաղում ա վրեն Մաշին։ Արամ, հլը արի նայ Մաշին։ Молодец։ Արամի քնելու ժամը շատ վաղուց անց է, ինքը տենց էլ չի քնել ու ջրի կացել ա։ Մտան ես քո երջանկությունը։ Զգույշ կողցիրես։ Գոնդիս։ Իրա վիդեոն ա նայում, ծիծաղում ա։ Վախ, Մաշը գլուխը ոնց դրեց վրա։ Ժամը 10-ն ա։ Արամ։ Եկա տուն։ Երևանցով քիչ բաներ արա, էլի քաղցր, դրանից մեր մոտ խաղակախում է։ Մոբայլով այդ բան արա։ Կապ չունի, Նկարում եմ ձեզ։ կապ չունի։ Ու այդ Դավիթի կոմենտը գնաց։ Ինչ նկարի ես, կախրտում ա խաղը։ Նայ, լուրջ կախրտում ա, նայ։ Լավ, անջատեցի վայ։ Բայց էլ նկարեմ տենամ ինչ եք խաղում ու անջատեմ։ Старый добрый игра։ Իրանց տղերքով չաթի անունը Կոնտրնոց ա, կստայցի։ Էդ էլ ասեմ։ Կոնտրնոց ա։ Շուտվանից Ռաֆ, կոնտրնոց։ Փոխել եք։ Բա ինչ ա հիմա։ Անջատի, всё, խաղը սկսվեց, կախրտում ա, պինգը 300։ Կգրեմ կոմենտներում, թե ինչու։ Զրուցարան ա հիմա իրանց շատ։ Հիմա այսօր որ կռվենք, դու ես մեղավոր, գիտես, չէ՞։ Արամիս մոտ հյուր ա եկել, Վիկան ա եկել շաբաթ օրը։ Ու Արամը շատ ա ուրախացել։ Մեր մոտ էլի տաքացան եղանակները, ու սենց հրաշալի եղանակ ա, սեպտեմբերի վերջ։ Նայ, ապրի Արամը։ Տրյուկներ է անում։ Ամեն առավոտ Արամս բանան ուտում ա, պրոտեինը ստանում ա, գալիս է մարզանք անելու։ Մեր պապան շաբաթ օրը իջել ա գազոն կտրի։ Այս անգամ Արամը վերևից ա նայում իրա պապային գազոն կտրելուց։ Ախ, էդ ինչ եղավ։ Ձիկ։ Ձիոն, դե վեր կաց, կյան, կարի, արի։ Բա, օգնության կարիք էլ չունի։ Ապրես, ապրես։ Արամը էլի հյուրեր ունի ու ոգևորվեց։ Привет։ Ես կողմից պետք ա նայել։ Ոգևորվեց։ Արտուրն ու Արմանը եկան, Արամ։ Բարև։ Ախ, կյանքս։ Սաղ իրա հարազատները իրա մոտ են։ Ուրախացավ։ Նրանց եկա առաջ, Նայ պարմա։ Արամին, որ մենք փոքր ժամանակ խաղում էինք, այսպես փոքր երախու բաներ բերել ենք Արամին տան, որ հետը խաղանք։ Ոխ, ապրեք, կյանք։ Արտուր, ո՞նց ես։ Լավ։ Լավ ես։ Լավն ա, չէ՞։ Երախան խաղալիքներ են բերել, Արամը ուրախացել ա։ Какой у тебя красивый плащ. У нас тихий час, мы завтракаем. Թեյ ենք խմում։ Տվորոգ սմետան, մեր տնական սարքած կոնֆիտյուրը ծիրանի մեր ծառից հենց։ Ես ու Վիկան կաթով խլոպիա։ Արամն է խլոպիա է կրծում։ Հա։ Ու Արամին էքսպերիմենտ ենք արել, տվորոգ սմետան խլոպիա։ Խլոպիա, խլոպիա, կեր։ Այսենց մաքուր ա մեր բակը, Ռաֆի շնորհիվ մոլախոտերը լրիվ ոչնչացրել ա, հե, ֆոկուս բռնի։ Вот такая у нас красота։ Արամը այնտեղ պեսոչնիցայում ինչպես միշտ խաղում ա։ Ի դեպ, մեզ ևս մեկ աղբեր ա միացել, Էդմոնն էլ ա միացել, տղերքով գնացել էին ավտոների էքսպո, ու Էդմոնը եկել ա հիմա ստեղ։ Վիկան մեր տունն ա մնացել։ Ես էլ ամեն մի երեխու ճաշակով ուտելիք եմ սարքում երեխեքի համար, մենք էլ մեծերով շաուրմա ենք ուտելու։ Ի դեպ, մենք միացյալ ուժերով սենց հրաշք ենք արել։ Վերջին շտրիխը Արամի սենյակի։ Ստիկերներ ենք, wall sticker ենք կպցրել, սենց բոյե չափով։ Էլի կոսմոսի թեմայով ու Արամը ուղղակի վաստորգի է, շատ դուր եկավ։ Նովա պատվիրեմ սպիտակ եղել Արամի կոսմոսի թեմայով։ Եվ նաև Հենրին, ինչու ոչ։ Պիժամաներ, մեկ էլ ժամ պատի համար, կարելի է մի երկու կտավով նկար ու ինչ-որ լույս։ Мы уже кушаем։ Լավ խաղացիր դուրսը, հա, քուրիկների ապերների հետ։ Այսօր իրա օրն ա, առավոտ զարթնեց, Վիկան տունն ա, մաման, պապան տունն են, պապան գործի չի։ Հետո Արտուրիկն ու Արման չոն եկան, հետո Էդմոնը եկավ, Դավիթ քեռին եկավ։ Սա էլ Էդմոնն ա, ու Դավիթը։ Բարև, համով ես, ուտեմ քեզ։ Ուտեմ քեզ, Էդ։ Ես էլ սիրուն հագնվել եմ, գնում եմ օպերա։ Իմ շատ սպասված Կարմեն օպերային։ Տոմսերի գնել մամայի ու իմ համար, որ գնանք Արամի հղիության ժամանակ բալետների էի գնում, իսկ հիմա օպերաներ ու սիմֆոնիաներ ու մամայի հետ եմ գնում։ Վիկին իջեցնում տուն, մամային վերցնեմ ու գնանք օպերա։ Вот мы встретились с мамулечкой. Ու եկանք օպերա։ Գնում ենք ներսի կողմից, մտնենք արդեն։ Այս մեր օպերայի ներսն ա։ Գնում ենք դահլիճ, բարի ձեզ։ Գժվում եմ այս ձայների համար, ինչ որ լարում են ջութակները։ նկարում են, այս մեր սիրած պահն է։ Սա սկսելու է։ Իսկան մարդիկ հավաքվում են։ Հենա, տպերը magical են, խելոքացրեցին Արամի։ Թաթերի տնկած։ Եկանք մեր սիրելի կաֆեն, Վարդանանցի ներքևի։ Հեսա ընտրելու ենք ինչ ենք ուզում նախաճաշենք։ Քան շուտ ենք զարթնել, շուտ ենք գրանցվել, որ չեմ հասցրել ես սրճը։ Մեր սուրճերը մոտեցրեցին, իմ սիրելի լատեն, լավ սիրելի ամերիկանուն։ Ինձ պեչենիները, որոնցից մեկը հիմա Արամն ա ուտում։ Արամը հիանում էր ստիկերներով բժշկի տված։ Հեսա Արամինն էլ են բերելու։ Իմ տղերքի ուտելիքն էլ բերեցին, Արամիս փանքեյքները, որ փորձում է պատարագ աղավոտի։ Կյանք պրոստը բռնի կեր, թաչիկով։ Այսենց, ապրես։ Շնորհքովս։ Տվառաժնիներն են, կաթնաշորով բլիթները։ Բարեխորժակ։ Մենք Արամի սենյակը մթացրեցինք, որ այս լույսը տեսանենք։ Արամ, ինչ սիրուն ա։ Ոնց է ուրախացել։ Մոլորակներ են, Արամ։ Ինչ լավն ա։ Այ Արամ, նայ, նայ, նայ։ Նայ։ Նայ, մոլորակ։ Ինչ սիրուն ա։ Ինքը պուլտով է, իր գույները լինում է փոխել պուլտով։ Տարբեր գույներ կա, տիեզերքի գույներ, կապույտ։ Նե ոնց է ուրախացել իմ տղեն, գժվեցի ես քո համար։ Մոլորակներ, ասում ենք մոլորակ, բերերախալի մոլորակների վրա է անում։ Խցիկս քնեց համարյա։ Привет всем։ Մենք այսօր որոշեցինք տնից դուրս գանք, գանք ման գալու, քանի դեռ լավ եղանակն էր ու տաք է։ Արամի քնելու ժամին դուրս եկանք զբոսնելու, որ ինքը սենց մաքուր, եթե կարելի այդպես անվանել, մաքուր օդին քնի։ Հիմա բարձրանում ենք, սառը սուրճ վերցնենք ու ես ձեռքի հետ Արամին մի քանի աշնանային շոր առնեմ, որովհետև արդեն ցրտում են եղանակները, բայց այսօր սենց հրաշք եղանակ է։ Всё, իմ հրեշտակ, այսինքն քնեց, քունը տանում էր իմ ջոկուկի։ Ինքն խելոք այսօր իմ տղին գարշուկի մեջ ինչ որ պետք էր արել ա ու նոր դուրս ա եկել տնից։ Ինքն հանգիստ դարձել, կարանք ման գանք, գնանք իմ տղուն շորիկներ առնենք։ Մենք սուրճ Սուրճ վերցրեցինք, սրճում ենք լատե ամերիկանո։ Հեսա քայլելով գնալու ենք արդեն Արենի համար շորեր առնենք։ Մեզ միացավ Ռաֆը, չեմ հիշում նկարել եմ թե չէ։ Սրճեցինք միասին ու շարժվեցինք, հիմա էլ միացել է Սաթը։ Գաղտնիքը գաղտնի պահեմ։ Վիդեոյիս մեջ։ YouTube-ի վիդեոյի մեջ։ 20 հոգին, որ մեզ 20 ամեն հոգի են բարևում են։ Հաստատուն Սաթն էլ է հղի ու մենք միասին մի ամիս հղի ենք լինելու։ Հետո ես կունենամ, հետո 8 ամիս, չէ, 7 ամիս հետո էլ դու կունենաս։ Գնում ենք հիմա կրասան մառոժնյութը։ Մենք եկանք Սորիսո, այստեղ մանկական զոնա կա։ Արամենի չացեցինք։ Մենք իրեն կընտրինչով խաղա։ Չէ, կյանքս։ Վերցրու տանկը։ Նայ Արամ, հուր գա, հələ հավատ։ Որ մեկը։ Ձին։ Ձիա։ Думаем, что заказывать։ Մտածում ենք պիցցա։ Կրուասաններ, ասում եմ, ստեղի կրուասանները շատ լավն են։ Հետո պաղպաղակ։ Սուրճ դե արդեն խմել ենք։ Մեր ուտելիքը բերեցին։ Արամինը դեռ մասով շրիկ ենք բերել, որ ինքը ուտի։ Բայց իր աչքը հիմա կարտոշկայի վրա է, չոց կտասնենք։ Հիմա էլ եկել եմ, Արամի համար շորեր եմ նայում, սենց տնային սեթեր։ Սենց շալվարի սեթ, էլի կոսմոսի թեմա ու սենց շալվարիկ ոսկով։ Տեսնենք որն ենք ընտրելու։ Հա, մեկ է սենց զառուչկա վրայից հագնելու որպես ժակետ այս սեզոնի համար։ Նա տես աղջիկները կայֆով ստիլը նկարեմ, հələ ինչ լավն են։ Դուրս եկավ։ Վերոնիկան մեզ տեսել է, ձայնատվը չենք։ Լուրջ։ Մենք էլ սենց Արամը տենց էլ չքնեց, բայց բժժած էր, գիրք ա կարդում։ Սեգաֆրեդոյից դուրս եկանք, կերանք պիցցա ֆրի, կրուասան։ Ես մտա Արամի համար շորեր առեց, հիմա մենք քայլում ենք, մի ժամ պետք է քայլենք, մինչև Ռաֆ աշխատանքը վերջացնի, միանա մեզ։ Գնանք տուն, մի քիչ միրգ ուտենք, ընտանիքով թեյ ենք ու Արամս քնի։ Ժամը 5:30 է, սենց հրաշք եղանակ է, դեռ հով է։ Մենք նորից խաչվեցինք այս տեղի հետ։ Մեր համարյա որ բոլոր վլոգերում ստեղ լինում ենք։ Արամ, նայ տրակտորա։ Ինը, նայ։ Հեսա։ Նայ գազերագույն տրակտորա։ Теперь мы с мужем встретились. Մեր օգնականը գնաց, արդեն երեկո է, մենք ման ենք գալիս, որտեղ ելից սիրտը պաղպաղակ ուզեց։ Արամի քունը կամաց կամաց տանում է, նենց որ երևի մի քիչ կգնանք տուն արդեն։ Քայլում ենք մեր զբոսանքը ընտանեկան։ Ես այսօր շատ եմ քայլել, մի քանի կիլոմետր քայլել եմ, շատ գոհ եմ։ Ամենը դա գոհ։ Մենք վերցրեցինք սենց պաղպաղակ, Արամին էլ վաֆլի առանց պաղպաղակի։ Պաղպաղակ առանց պաղպաղակի։ Ես հանգիստ ուտեմ, ինքը չնայի ինձ։ Մեզ մոտ սենց հաճելի պատահական հանդիպում եղավ տղերքի հետ։ Արամ, կայֆ ա, չէ՞ որ ամեն օր Դավիթ քեռին տեսնում ես։ Լրիվ պատահական, երեքն էլ գործից վերջացրեցին, հանդիպեցին։ Արամ счастлив։ Ես Արամի շորերի եռլիկներն եմ կտրում, ու այս մի լուքը ցույց չտվեցի, վերջում էս էլ եմ ավելացրել, սենց կարդիգան, кстати, 3-ից 4 տարեկանի համար միանգամից, որ էլ չփոքրանա երկար ժամանակ, սենց կարդիգան, սպորտիվկայով, բեժ, իրա բլուզկայով, այսա բոլորը գցելու եմ լվալու։ Եկել ենք տուն, չենք եկել, Արամը ձեռքս բռնեց, վազեց կրավատի մոտ քունը տանն էր, Արաֆը որոշեց քունը փախցնի։ Որտեւ դեռ 7:30 է։ Ջրեց։